Ամեն։ Ես պատիվ ունեմ այսօր ծառայելու ձեզ։ Երեք խոսել եմ ֆինանսական խոսք, այսօր նույնպես խոսելու եմ։ Ես ծառայում եմ Եղեգնաձոր քաղաքում եւ Ստեփանակերտ քաղաքում։ Բայց պատրաստում եմ, որպեսզի այսօր նույնպես խոսեմ այն խոսքը, որը որ Տերը երեք տվել էր ու Տերը չթողեց գիշերը։ Երեք խոսել եմ սերմիտ անուն դիր, այսինքն որ մենք իմանանք մենք ինչ ենք ցանում։ Բայց գիշերը Տերը ասեց ուրիշ բան ես խոսելու տղաս։ Ես այսօր ուզում եմ խոսեմ հավատքից։ Ես ունեմ ընդամենը 10 րոպե, բայց կփորձեմ 10 րոպեվա մեջ տեղավորվեմ ու խոսեմ հավատքից։ Եթե դու կուզենաս լսել, թե ինչպես ցանել, ինչպես ջրել, ինչպես հնձել, անցում արա երեկվա ուղիղ եթերը լսի, բայց ես այսօր ուզում եմ մենք կենտրոնանանք ու հասկանանք ինչ է հավատքը, սիրելիներս։ Աստծո խոսքը ասում է, որ վերջին ժամանակներում շատերը հավատքից կհեռանան։ Աստծո խոսքը չի ասում շատերը եկեղեցի չեն գա։ Չէ, կլինեն եկեղեցում, բայց հավատքից կհեռանան։ Ու որպեսզի մենք չլինենք այդ մարդկանց մեջ, մենք պիտի հասկանանք, թե ինչ է հավատքը։ Դուք ասես, հովիվ ես գիտեմ հավատքը։ Եբրայեցիների 11-րդ գլխի առաջի խոսքում գրված է ինչ է։ Ես կուզեմ մենք մի փոքր ավելի խորը նայենք այսօր ու տեսնենք ինչ է հավատքը։ Հավատքը, սիրելիներս, սա վստահությունը Աստծո խոսքի վրա, անկախ հանգամանքներից, անկախ նրան, թե քո աչքերը ինչ են տեսնում, քո մարմինը ինչ է զգում, ու դու ինչ ես լսում, հավատքը սա վստահություն է Աստծո ճշմարիտ, կատարյալ խոսքի վրա։ Ես իմ ձեռքում կրում եմ Աստծո խոսքը, իմ մոտ էլեկտրոնային տարբերակով է։ Լավ, սենց անեմ։ Աստծո խոսքը սա կատարյալ ճշմարտություն է։ Աստծո խոսքը մեր արքայության, Աստծո արքայության փաստաթուղթն է, կանոնադրությունն է, կատարյալ ճշմարտություն, վավեր կանոնադրություն, կնքված Տեր Հիսուս Քրիստոսի արյունով։ Ու եթե Աստծո խոսքը ասում է մի բան, ու իմ աչքերը տեսնում են ուրիշ բան, ու իմ մարմինը զգում է ուրիշ բան, ու իմ գրպանները ցույց են տալիս ուրիշ բան, ես վստահում եմ Աստծո խոսքին։ Ամեն։ Այնինչ գրված է այս խոսքում, սա կատարյալ ճշմարտություն է, սիրելիներս։ Ուղղակի մենք այսօր պիտի որոշենք, կամ ես ապրում եմ երևույթով, Պողոս առաքյալը ասում է երևույթով չենք ապրում, այլ հավատքով։ Մենք կոչվում ենք հավատացյալներ, մենք հավատացյալ ենք։ Հավատացյալը այն մարդն է, ով ապրում է հավատքով, կամ ով պիտի ապրի հավատքով։ Հավատացյալը ոչ թե այն մարդն է, ով գալիս է եկեղեցի, այլ հավատացյալը այն մարդն է, ով ապրում է կամ պիտի ապրի հավատքով։ Աստծո խոսքը ասում է, որ արդարը հավատքով կապրի։ Այսինքն արդարի համար մենք արդարներ ենք նստած Աստծո տան մեջ։ Քրիստոսի արյան եւ Քրիստոսի գործի պատճառով մենք արդարացել ենք, մենք ունենք Քրիստոսի արդարությունը, բայց արդարը պիտի հավատքով ապրի։ Արդարի համար ապրելու ձևը հավատքն է, արդարը չպիտի երևույթով ապրի, արդարը չպիտի տեսածով ապրի, արդարը պիտի հավատքով ապրի։ Իսկ ինչ է հավատքը, սա կատարյալ վստահություն է Աստծո խոսքի վրա, չնայած ես ինչ եմ տեսնում ու լսում։ Գիտեք, իմ կյանքում մի օր 2 տարի առաջ ես նստած մեր խոհանոցում աղոթում էի ու Տերը ինձ առաջնորդեց, որ ես մի բան անեմ։ Ես դրեցի Աստվածաշունչը իմ առջև ու դրեցի հաղորդություն հացն ու գինին։ Ու ես ասեցի այսօրվանից ես որոշում եմ, որ այս խոսքը, ճիշտն ասած հենց այս Աստվածաշնչից էր իմ տանը, որ այս խոսքը իմ կյանքի հիմքն է։ Կապ չունի ես ինչ եմ լսում, կապ չունի ես ինչ եմ տեսնում,
կապ չունի ես ինչ եմ զգում, եթե Աստվածաշունչը խոսում է այդ մասին, ուրեմն դա ճշմարտություն է։ Հավատքը խոսում է այն, ինչ որ Աստծո խոսքն է խոսում։ Աստծո խոսքը ասում է, Դավիթ թագավորը ասում է, հավատացի դրա համար խոսեցի։ Անհավատությունը խոսում է այն, ինչ որ զգում է։ Մարմնավոր ու շնչավոր մարդը խոսում է այն, ինչ որ զգում է։ Ինքը մի օր քնից արթնանում է, ասում է, ես չեմ զգում, որ ես սիրված եմ։ Բայց չէ՞ որ Աստված ասում է, ես սիրել եմ քեզ հավիտենական սիրով։ Մի օր քնից արթնանում է, ասում է, ես չեմ զգում, որ ես արդար եմ։ Կամ մի օր ասում է, ես չեմ զգում, որ ես բժշկված եմ, հեսա իմ հիվանդությունը։ Բայց չէ՞ որ Աստծո խոսքը մեզ խոսում է հակառակը։ Ինձ դժվար է, հալելույա, դուք լուր եք, ես ավելի լավ եմ քարոզում, քան թե դուք լսում եք, հալելույա, թող Տերը համարձակություն տա, որ մինչև վերջ ասեմ այն, ինչ ինքը դրել է իմ սրտում, եկեք անցում անենք Ծննդոց 3 գլուխ, Ծննդոց 3:9, երբ որ Ադամը չհնազանդվեց Աստծուն և մեղք գործեց, Աստված օրվա զով ժամին եկավ։ Եվ 9-րդ խոսքում Տեր Աստված կանչեց Ադամին եւ ասեց նրան. «Ուր ես Ադամ?» Եվ նա պատասխանեց. «Պարտեզում քո ձայնը լսեցի եւ վախեցա, որովհետեւ մերկ է եւ թաքնվեցի»։ Եվ Աստված ասեց. «Ով ասեց քեզ, թե դու մերկ ես»։ Ու մենք կկանգնենք այստեղ։ Ադամը Աստծուն ասում է. «Մերկ էի, քո ձայնը լսեցի եւ թաքնվեցի»։ Աստված ասում է. «Ադամ, ով ասեց քեզ, որ դու մերկ ես։ Դե ես տեսա, որ ես մերկ եմ։ Ադամ, ես ասել եմ քեզ, որ դու մերկ ես։ Ոչ Տեր, ես տեսնում եմ, որ ես մերկ եմ։ Ադամ, ես ասել եմ քեզ, որ դու մերկ ես։ Ոչ Տեր, ես զգում եմ, որ ես մերկ եմ։ Ադամ, ես քեզ ասել եմ, որ դու մերկ ես։ Ոչ Տեր, Եվան է ինձ ասել, որ ես մերկ եմ։ Հավատքը խոսում է այն, ինչ Աստված է խոսում։ Կապ չունի դու ինչ ես տեսնում, ինչ ես զգում, ինչ ես լսում։ Եթե Աստված ասում է, որ դու մերկ ես, ուրեմն դու մերկ ես։ Եթե Աստված ասում է, որ դու բժշկված ես, ուրեմն դու բժշկված ես։ Այստեղ հարցը քո հավատքի հարցն է։ Եթե դու վերցնում ես Աստծո խոսքը, հավատում ես ու խոսում ես Աստծո խոսքը կատարյալ ճշմարտությունը, դա է քո կյանքում կատարվում։ Եթե դու վերցնում ես թեև Աստված ասում է ուրիշ բան, դու վերցնում ես, նայում ես քո գրպաններին ու ամեն օր արթնանում ասում ես, ես փող չունեմ։ Ամեն օր քնից արթնանում ու ասում ես, ես լավ չեմ։ Կամ քնից արթնանում ես ու քո երեխաներին ուրիշ բան ես ասում։ Կապ չունի թե ինչ է ասում խոսքը, կատարվում է այն, ինչ դու ես ասում։ Չէ՞ որ Հիսուսը Մարկոս 11-րդ գլխում ասում է, եւ կլինի ձեզ ինչ որ ասեք։ Հավատքը վստահություն Աստծո խոսքի վրա եւ խոսում Աստծո խոսքը։ Սիրելիներս, կապ չունի դուք ինչ եք տեսնում, ինչ եք լսում։ Կապ չունի քեզ երևույթը ինչ է ցույց տալիս։ Եթե դու այսօր որոշում կայացնես Աստծո խոսքը դնել քո կյանքի հիմքում, անկախ հանգամանքներից վստահել Աստծո խոսքին, անկախ հանգամանքներից խոսել Աստծո խոսքը, քո կյանքում ցանկացած պարագայի մեջ դու կունենաս այն, ինչ որ խոսքն է ասում։ Հալելույա։ Դուք ասես, մենք ինչի չենք ունենում այն, ինչ որ խոսքն ասում։ Մենք չենք հավատում խոսքին ու չենք խոսում խոսքը։ Ժամանակն է եկեղեցի, որ մենք որոշում կայացնենք, հավատալ խոսքին, խոսել խոսքը եւ ունենալ այն, ինչ որ խոսքն ասում, որ մենք ունենք։ Հալելույա։ Հալելույա։ Մենք Հիսուսին ենք ծափարում։ Փառք քեզ Տեր։ Աստծո խոսքը ասում է. տվեք հասարակ, բարձ խոսք, տվեք և կտրվի ձեզ, տվեք և կտրվի ձեզ, լավ չափով, լեփ լեցուն, լիփ լիքը, ուղղակի տվեք և կտրվի ձեզ, եթե Աստծո խոսքը քո կյանքի համար լինի հիմք, դու այս մի խոսքի պատճառով կսկսես տալ, կսկսես ուղղակի տալ, Կասես Տեր, ես հավատում եմ, որ երբ որ տամ, ինձ կտրվի, ես հավատում եմ, որ երբ որ տամ, ինձ կտրվի, ու այս հետևանքով ես ունեմ սովորություն տալու, ամեն, գիտեք,
3 օր առաջ ես իմ սենյակում աղոթում եմ 2 ամիսա զգում եմ, որ իմ ավտոն պիտի մեկին նվիրեմ։ Ես 2 մեքենա ունեմ ու 2 ամիսա զգում եմ ու ես այսպես չեմ աղոթում։ Տեր, ավտոս ում նվիրեմ։ Ես այսպես եմ աղոթում, ասում եմ Տեր, ավտոս Արտակին նվիրեմ, ասում եմ չէ։ Հետո ասում եմ ում նվիրեմ, Տեր ավտոս, ում։ Վալոդին նվիրեմ, ասում եմ չէ։ Ու ասում եմ ոնց որ ասում եմ հա, Արտակին նվիրի, Արտակին։ Հալելույա։ Լավ է, չէ՞ որ մենք ընկերներով ենք ծառայում։ Հալելույա։ Հիսուս։ Երեք մեր Հովիվ Սևակի հետ էի ծառայում, այսօր Գոր Մեխակյանի հետ եմ ծառայում։ Ես երեք այսօր ստեղ եմ, իրանք փոխվում են, հալելույա։ Ու Տերը ինձ ասեց ում նվիրեմ մեքենաս։ 2 օրից նվիրելու եմ։ Ու ես երբ որ իմ աղոթքի սենյակից դուրս եկա, ես ուղղակի ցնծում էի, պարում էի տանը։ Ու իմ քենին ասում է, «Վարո, քո հետ ամեն ինչ նորմալ», ասում եմ, հա, ասում եմ, ես չեմ տեսել մարդ, ում Աստված ասի ավտոտ նվիրի ես ինչին, ինքը ուրախանա։ Ասում եմ, որովհետև ես գիտեմ, որ երբ որ ես այսօր մեքենա եմ նվիրելու, վաղը Տերը ասելու է տուն նվիրի, հետո ասելու է ինքնաթիռ նվիրի, սա նշանակում է ես պիտի ունենամ, որ նվիրեմ։ Ամեն։ Սիրելիներս, երբ որ մեր կյանքում Աստծո խոսքն է հիմքում, մենք կցանենք, որովհետև խոսքը ասում է, որ կհնձենք։ Երբ որ գյուղացին կարտոֆիլ է դնում հողի մեջ, ինքը չի մտածում հողը ինձանից տարավ։ Երբ որ գյուղացին կարտոֆիլ է դնում հողի մեջ, ինքը չի մտածում հողը ինձանից տարավ։ Տեսել եք գյուղացի, որ ծնկում է, փորում է հողը, կարտոֆիլը դնում է հողի մեջ ու ասում է հողը ինձանից տարավ։ Ով ու գնում է։ Ոչ, երբ որ գյուղացին կարտոֆիլը դնում հողի մեջ, ինքը ասում է հողը ինձ տալու է 30 պատիկ, 60 պատիկ ու 100 պատիկ, որովհետև հողը նրա համար չի որ տանի, հողը նրա համար է որ տա։ Այսօրվա խոսքը նրա համար չի որ քեզանից տանի, կապ չունի դու որ շարքում ես նստած։ Այսօրվա խոսքը նրա համար է որ քեզ տա Հիսուսի անունով 30 60 ու 100 պատիկ, ասա հալելույա, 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 հավանաբար իմ ժամանակը վերջացել է, բայց մի բան էլ կասեմ նոր կիչն եմ, վերցրու քո ձեռքում քո ընծան, որ պիտի ցանես, Օ Հիսուս, մեր Տերը քաղցրա, մեր Տերը քաղցրա, գիտեք, Ինչ ես տեսնում, երբ որ նայում ես Աստծո խոսքին։ Երբ որ 12 լրտեսները գնացին Քանանի երկիր, 10 ուրիշ բան տեսան, 2 ուրիշ բան տեսան։ 10 տեսան մահ, ասեցին մենք չենք կարող մտնել Քանանի երկիր, Աստված ասեց այո, այդպես էլ կլինի։ 2-ը Հեսուն ու Քաղեբը տեսան կյանք, ասեցին մենք կմտնենք Քանանի երկիր, ու Աստված ասեց այո, այդպես էլ կլինի։ Ինչ ես նայում, ինչ ես տեսնում, դու Աստվածաշնչում, երբ որ նայում ես խոսքին, ինչ ես տեսնում։ Ես տեսնում եմ, որ ես օրհնված եմ։ Ես տեսնում եմ, որ ես թագավոր եմ, դու տեսնում ես, որ դու թագավոր ես, թե չես տեսնում։ Դու տեսնում ես, որ դու թագավորի տղա ես, թե չես տեսնում։ Մենք տեսնում ենք, որ Աստծո խոսքը ասում է, որ մենք թագավորներ ու քահանաներ ենք, ամեն։ Երբ որ նայում ես խոսքին, ինչ ես տեսնում, որ Աստված կարող է մեզ բժշկի, թե որ Աստված արդեն մեզ բժշկել է խաչի վրա։ Ինչ ենք մենք տեսնում, որ բժշկությունը Աստծո կատարյալ կամքն է, ու Հիսուս Քրիստոսը խաչի վրա մեզ արդեն բժշկել է։ Նրա վերքերով մենք բժշկված ենք, սա անցյալ կատարյալ ժամանակ է, Առաջի Պետրոս 2:23-24։ Երբ որ մենք նայում ենք Աստծո խոսքին, մենք ինչ ենք տեսնում Աստծո խոսքի մեջ, որ մենք օրհնված ենք, թե օրհնված չենք։ Մենք ժառանգ ենք, թե ժառանգ չենք։ Մենք տեսնում ենք, որ մենք ժառանգ ենք և Քրիստոսի հետ ժառանգակից ենք։ Ամեն։ Սիրելիս, ես կիչնեմ, այս օրը կանցնի, դու կգցես ու կհնձես, բայց ես ուզում եմ, որ այս օրվա խոսքը լինի քո կյանքի համար հիմք, որ այսօր դու որոշում կայացնես, որ Աստծո խոսքը չնայած հանգամանքներին, չնայած իրավիճակներին, չնայած նրան, թե ես ինչ եմ զգում, Աստծո խոսքը նա բացարձակ ճշմարտություն է, ու եթե ես սովորեմ հավատալ խոսքին, խոսել խոսքը, ես կունենամ այն ինչ որ խոսքն է ասում։
Հալելույա։ Բարձրացրու քո սերմը։ Եկեք դավանենք հավատքի խոսք։ Ասա իմ հետ։ Ասա ես օրհնված եմ։ Իմ սերմը օրհնված է։ Ես պտղաբեր եմ։ Ես սովորել եմ ցանել։ Ու ես հնձելու եմ 100-ապատիկ, որովհետև ես ցանում եմ արքայության հողի մեջ։ Ես հաջողակ եմ։ Իմ գործերը հաջողվում են։ Հիսուսի անունով։ Ամեն։